պետական շոշա, իմ երեխու կծմեմ, սա պետական շոշա, ես անցնում եմ տեսնել, շունա կերակրում է, ինձ ոչ մեկ չի կարարքելի, ես կերակրում եմ, անցնում եմ տեսնել, կերակրում ես, իսկ մտածում ես ինձ հիվանդության մասին, ինչ հիվանդություն, որ վարակված են, որ վարակված են, շները, որ վարակված, որ վարակված, ինչ գիտես վարակված ա թե չէ, ինչ գիտես, վարակված ես հարց եմ տալի, հարց եմ տալի, ոխ ու ձեր ձեր չկծես, ձեր չկծես, ձեր չկծես, նկարի ես ներկայանում եմ, ես ներկայացիով եմ, ներկայանում եմ, ես հաղորդավար եմ, ես եմ, ես եմ, հա ես եմ հաղորդավար, հիմա հաղորդավարն է թող իմանան, որ այս սենց կենթանասեր չեն, կենթանի վնասում են, կենթանասեր են, կեզանից ավելի շատ, նայի, կերանայտես կանետ մանդ, լսել, հականջում ես թե չէ, սա գորած վր ես, ես հարձեմ դորած, լսել անայի, խպելու համա, դու կնգնես Ես տանում եմ կերակրում լավ եմ անում, բաշտուկի գորտը չի, դու ես կտանում, դու ես կտանում,